Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 21 TV եթերում իր աշխատանք սկսում է Դինա այդ նախագիծը։ Եվ Ակոպովնան ինչպես միշտ ձեզ համար նախապատրաստել է բացառիկ, ինձ համար նաև էքսկլյուզիվ թողարկում, որովհետև շատ սպասված հյուր ունեմ, եւ նրան մինչև անդրադարձանելը պետք է ըստ ֆորմատի շնորհավորեմ օրվա բոլոր հոբելյարներին լավագույն բարեմաղթանքներով, առողջ լավ մարդկանց շրջապատում, Աստծո օրհնությամբ եւ բացառապես 21 TV-ի հետ։ Հատուկ ձեզ համար տեսահոլովակ, որից հետո վերադառնում ենք տաղավար եւ անցնում ենք բուն թեմային։ Ինչպես է պետք ուտել։ Ոտքերը անհրաժեշտ է հեռացնել եւ ուտել կամ իհարկե կարող են ամբողջությամբ այն ուտել։ Այդպես էլ է կարելի։ 2-3 Գլուխն էլ է պետք ուտել։ Գլխով։ Դե ինչ 21 TV-ի եթերում իր աշխատանքը շարունակում է Դինա այդ նախագիծը եւ րոպե չկորցնելով Ակոպովնան ձեզ ներկայացնում եմ տեսանյութ։ Իդեպ վստահ եմ տեսանյութը դիտելուն պես կհասկանաք ով է ինձ մոտ տաղավարում, այնպես որ րոպե նրանց շարունակում ենք եթերը։ Ես քեզ մոտ եկելով իմ երկը երկելով դու իմ հրեշտակացյո Ուտեմ քո աշկերը, սիրեմ քո ֆարերը Հորս նման հեր ունենար Ահա, որովհետև հերս, որ նայում էր կովի աշկերի մեջ, հետո դու այդ կովի աշկերի մեջ կարդում էր Սամոն այդ կովին ոնց է պահել Հա ուտես մի նայ է Jakob Katalin
Хорошо, Կարեն, ուրեմն ուշադիր լսում եք ինձ։ Նայ, Կարեն ջան։ Ասեմ, որ ես ձեր անալիզները նայեցի ու կարամ ձեզ ասեմ, ես ձեզ համար 2 լուր ունեմ։ Երասի մի երկիր հայրենի Ես լրիվ ուրիշ բանի մասին եմ երազում։ Հոգսերը շատ հույսդ մեծ Իմ հոգսերն էլ են շատ մեծ, որ հույս չունեն։ Քարքարոտ երեգի Եվ այս պայն ես վստահ եմ, որ շատ հեռուստադիտողներ ավելի մոտ նստեցին, ձայնը բարձրացրեցին, շատ հեռուստադիտողներ ասեցին Դինա ջան, շնորհակալ ենք ձեզ, ի վերջո դուք մեր խնդրանքն էլ իրականացրեցիք եւ այսպես շարունակ։ Րոպե չկորցնեմ, ասեմ իմ տաղանդավոր ընկերս ի վերջո հասավ ինձ մոտ տաղավոր, դուք արդեն հասկացաք։ Լևոնն է Հարությունյանն ինձ մոտ։ Լյով ջան, ողջույն։ Привет, Դու հասկացար ոչ միայն ես, այլ հեռուստադիտողներն էին քեզ սպասում։ Ես մի բան ասեմ, քեզ ուղարկել եմ հաստատ դու տեսնես։ Մենք ունենք Facebook-յան էջ, որ արդեն 2 տարեկան է, բավականին ակտիվ է։ Ինչքան էլ ես ունենում եմ օրվա մեջ հյուրեր, լավ ջան։ Մարդիկ ինձ նկարներ, ֆոտոներ, վիդեոներ են ուղարկում, Դինա ջան, իրանել ենք էլի ուզում քեզ մոտ տեսնենք։ 1000-ից ավել երևի թե կոմենտում գրված է քո անուն ազգանունը։ Շնորհակալ եմ, իհարկե սպասել էր։ Ինչու՞։ Դե ես կարծում եմ ես հաղորդումից հետո կոմոտով գալիս է լավ ռասկրուտկա ես անում, գոնե գործերս կբացվի։ Լավն է։ Բայց այսքանի հետ մեկտեղ ես ուզում եմ մի քանի խոսք ասել նաև ընտանիքի վերաբերյալ իմ։ Որովհետև քանի որ մենք ընտանիքում ունենք ձեր մասնագիտությունից, այսպես ասած, նաև անդամներ, հիմա բացի աղջկանցս թորս էլ Գնում է դեպի այդ կողմ երեխան։ Դե չէի ուզի, բայց այնքանով եմ դա ասում, որովհետև բոլոր այս սիթքոմները, որտեղ սիթքոմները նկարահանվում է Լևոն Հարությունյանը եւ այսօր եթերում է, իմ թորը նայում է լովա։ Որ մեր երեխա համար կտաս ինձ, ու դուք էլ մեր այդ գործ չունեք։ Ինչի։ Տենց, որտեվ իմ ապագան նոր սերնդի հետ է։ Հա։ Ես էլ ձեր այդ գործ չունեմ։ Հա, լավ։ Բայց սենց ասեմ, լավ դու հիմա իրավունք չունես բողոքելու, եթե ես լինելով քո ֆանատներից մեկը քեզ հետևում եմ, ես հասկանում եմ, որ զբաղվածություն կա լավ։ Ջինջան բողոքելու պահը չի։ Որակի պահն է։ Նե, Բա։ չմտնենք այդ դաշտ, իզիս լավ գիտեք։ Ուղղակի այն ինչ որ ես ներսս ուզում եմ, դեռ ման եմ գալիս։ Ինչ է ուզում ներսդ լավ։ Մաքուր սեր։ Լուրջ ես ասում։ Իհարկե, Այդ ինչ կապ ուներ էկրանի հետ, էկրանի հետ։ Իսկ մաքուր սերը սկսում է էկրանից։ Եթե քո գործի մեջ սեր չես դնում։ Հա։ Բայց դու հոգի դնում ես։ Հոգի դնում եմ, հələ այդ հոգին արժեք չունի ես ստեղ մեր պետության մեջ։ Հասկացա։ Այսինքն դու կարող ես 24 ժամ աշխատել, բայց չունենալ այն, ինչ օրինակ ուզում ես։ Իմ նման։ Ես ուզում եմ աշխատել այն մասնագիտությամբ, որ ասորնությամբ ինձ գցել աստեղ, բայց կուզենամ աշխատանքից հետո բավարարված լինեմ։ Փառք մի քանի պրոյեկտներ կան, որ գնում ենք դեպի այդ ու մոտս ինտուիտիվ զգացողություն կա, որ ոնց որ թե իմ ուզածը կամաց մոտենում է։ Բայց անուններ չտամ, չհարցնես, գիտես, ես Փակբերան տղա եմ ու չնայած ուրա տղա եկաբիզա է։ Մի խոսքով։ Լավ, 40-ից հետո ենք բիձա լինում, թե 40-50-ից։ Երբեք մարդ չի կարա ծերանա։ Եթե հոգուտ տեր լնես։ Կարաս 90-ում էլ լնես երիտասարդ առույգ, պրոստը մի քիչ քայլվածք տա փոխվում։ Թե մտածելակերպը մեկ էլ սկսում ես մարդկանց ճիշտ առանձնացնել։ Էտա։ Իսկ եթե 50-ից հետո սկսում ես մտածել մեռնելու մասին, ուրեմն դու արդեն ծերացել ես։ Հա, կա տենց բան։ Բայց մի հարց էլ տամ, էլի, ինձ այնքան հետաքրքիր է։ Թե ինձ մոտ է տենց, թե չգիտեմ, մեր ապրելակերպն է վերջի տանել, չգիտեմ, ներվերս բավականին ձգված է, թեկուզ որ թեմա չունեմ հիմա մտածելու, իմ վրա ամեն ինչ ազդում է լավ, բայց օրինակ կարող եմ մի բան նայեմ կամ լսեմ, ինչ որ չափով հանգստամ, էլի ներվային լինեմ։ Իմ ընկերները բոլորն ասում են, ինչ անտե 45-ից հետո դառնում ես ներվային։ Ինչի՞։ Ինձ թվում է 45-ից հետո պիտի անջատես, ամեն ինչ այդքան լուրջ չվերաբերվես։ Ովքեր են ասում։ Մեր իմ ու քո ընկերները։
Եթե իրանք այդպես բան են ասում, իրանք փոխելու ժամանակն է։ Հա, որպես Ես ընկեր։ դեռ պատասխան կարող։ Եթե ընկերներին կվիրավորեմ ներողություն ընկերներ, հա։ Շատ լավ։ Մի ստեղծագործական սես թեմայի շուրջ հարց։ Ինչ տեսնում ենք եթերում։ Հասկանում ենք ծրագրեր կան, որ շատ հին են, բայց նորից կրկնվում են, մենք նորից հիշում ենք։ Լավ, հիմա կիսատ ինչ գործ կա, որ պետքա հանրությանը ներկայացնես։ Ես Այո, թեկուզ թիմով։ Սերիալ է, ֆիլմ է, ներկայացում է։ շուտով կսկսվի մարտամեկի երկրորդ սեզոնը, սկսենք նկարել, հետո երևի իմ մոնո ներկայացումը, Ահա, որի շուրջ մտածում եմ ու բզբզում եմ, հետո բայց կաշխատեմ դա լինի ճիշտ ժամանակին, որտեղ ես հասկացա ամեն ինչ պիտի իր ժամանակին թողարկես։ Առայժմ այդքանը, որովհետև ուրիշ բաներ դեռ չկան, չեն էլ սպասվում, ինչ պատճառներով, բայց շուտով ամեն ինչ կբացվի ու ես կարծում եմ ամեն ինչ դեռ լավ կլինի։ շատ լավ, բայց այդ բոլորի հետ մեկտեղ մենք ունենք տղա, որ ծառայում է հանրապետությանը։ Զինվոր տղա ունենք։ Բանակում, այո, որի համար դա ես մեծ հպարտություն եմ ապրում ու սիրում եմ բոլոր զինվորներին Հայաստանի Հանրապետության, այդ բոլորն էլ իմ երեխեքն են, իմ տղեկն են, որտեղ ես տեսա թե բանակը ոնց տաղուն դարձրեց տղա։ Զգում ես լավ, տարբերություն կա։ Իհարկե ես ուղարկել եմ բանիմաց երիտասարդ, բայց շուտով կվերադառնա իսկական տղա ու կարծում եմ որց։ Իսկ հնարավոր է մյուս տարի այսօր sense խոսանք ու դառնաս կեսրայր։ Աստծուց առաջ չընկնենք։ Ես չեմ ուզում խառնվել երիտասարդների գործի մեջ, այդ իրանց որոշելիքն է։ Բայց դու պատրաստ ես, չէ՞։ Ես դեռ չէ։ Ինչի՞։ Օրինակ պապի դառնալու պատրաստ ես։ Պետք է գա մի օր, որ դու ինձ հավասարվես, լավ է։ Նայ դու որ տուն գնում ես, երախունքին դեռ սուրպրիզ տանում ես, չէ՞ պիրալիսկի։ Չասես ես չեմ կարող։ Ես դեռ չեմ կարող։ Մի օր։ Ես վստահ եմ դու վաստակավոր պապի ես լինել։ Դրա համար իրոք ես շատ եմ ուզում իհարկե տեսնես քո տոմացարի շարունակությունը, քո տեսակի շարունակությունը, երջանիկ կլինեմ իհարկե, բայց ես չէ որ որոշում եմ, վերևն Աստված կա ու երիտասարդներ, որոնք շատ խելոք ու բանիմաց երեխեք են, որոնց հետ ես ամենակարևորը ընկերություն եմ անում ու իրանք իմ ընկերներն են, իսկ եթե կարիք լինի խորհուրդ տալու կամ հարցնեն, ես խորհուրդ չեմ տա, ես պրոստը իրանց հետ կապրեմ այդ օրը, որը առաջին հերթին իրանց է պատկանում, հետո ինձ։ Լավ, դու զգում ես հոգնակի ես խոսում արդեն, իրանք։ Դա իրանք, որտեղ ես կարծում եմ, որ յուրաքանչյուր զույգ, երբ որ դառնում են իրանք, կամ որոշում այդ կայացում են, որ պիտի ընտանիք ստեղծեն, իրանք պիտի առանձին ապրեն։ Ինչ ոչելա, բավական ժամանակակից ես։ Այո, դա կապ չունի իմ տղան թակ տղա է, թե թակ տղա չի։ Հա։ Դա ամենաճիշտն է, երբ որ երիտասարդները առանձին են, կապը ավելի պինդ է լինում։ Ու ամենակարևորը այն սերը, որ կա ծնողների ու երեխայի մեջ, ավելի իսկական է լինում։ Համաձայն եմ։ Որտեւ այդ տարածության վրա ծնվում են նոր կարոտներ, իսկ կարոտն առանց սերը, առանց կարոտի այդ սերը որփ է։ Դրա համար սիրո մեջ պիտի կարոտ լինի, չգիտեմ, կարողացա բացատրել։ Ինձ թվում է քո մոտ արդեն գարուն է։ Դու կարող նոր սերս ուզում լավա։ Դա, գարունը ու ես փնտրում եմ։ Չէ, ես սիրում եմ սիրել, հասկանում ես, ես չեմ կարող չսիրեմ։ Իսկ Լևոն Հարությունյանը ամեն տարիքում տարբեր ձև է սիրում։ Իհարկե։ Լուրջ, հիմա ավելի հասուն սեր կլինի քո մոտ։ Այսեր որ իմ կյանքում կայացվի, դա միանգամից կվերածվի հարգանքի։ Ինչ ոչելի է։ Լավ մեծացել ես։ Բա որ ախպորս տենաս։ Ես տեսել եմ իրան ընդամենը մի քանի օր առաջ ինձ մոտ տաղավարում։ Էդի լավ չի։ Շատ լավ։
Մի հարց եմ տալի, անցնում ենք այլ հարցերին, որը հատուկ քեզ համար է նախապատրաստված, որպեսզի մի քիչ էլ ճաշակիտ մասին տենց հերոստատիտողին ներկացնենք։ Լավ, դու ինչքան էլ չլինի, մեր իմ չսիրած չկայացած շոու բիզնեսում մարդկանց հետ շփվում ես, չգիտեմ, կինոինդուստրիա է, այսպես, այնպես, ընդհանրապես մեր արվեստը որ մակարդակի վրա է։ Սա խառնեց իրար, որպեսզի տենց մոտավորապես մի հատ ռեալ պատասխան տաս։ Քանի որ մենք չունենք ազգային ծրագիր, որը մենք ունեցանք ազգային ծրագիր։ Մեր ամեն ինչը տեղի կընկնի։ Նոր գնահատական կարող ես տալ։ Այո, հիմա դե 21-րդ դարն ապրում ենք մի դարաշրջանում, որ հայտնի դառնալը դա վարկյանների, ակնթարթների արդյունքը ու այսօր նոր սերնդի շերտ կա, որ շատ է ուզում, որ մի անգամից հայտնի դառնալ, բայց հայտնի դառնալից հետո դե մի հատ ուրիշ մեծ պատասխանատվություն է կրում։ Պետք է կարողանաս պահես ու չկորցնես, իսկ 70-80% դա չեն կարողանում անեն։ Դա թիթերի կյանքի նման բան է։ Ու հետո որ կորցնում ես, ահավոր ցավ ես ապրում։ Հիշում եմ տղաս, երբ որ փոքր էր, ինձ միշտ ասում էր պապ, ուզում եմ նկարվեմ։ Ես իրան ասի չէ, էլի բալես, միջև այդ մասնագիտության օրենքները չիմանաս, կխնդրեմ։ Չէ, էլի։ Նեղվեց, բան արեց, բայց փառք Աստծո հիմա ինքը հասկանում է։ Ու ես իհարկե մի անգամ փորձ արեցի, որ ինքը սերիալում նկարվի ու ես երեխեքին այս սերիալի ժողովրդին խնդրեցի, ասի խնդրում եմ։ Դե այն ժամանակ երեխեքին տանում էին, շատ քիչ էր լինում, որ գումար էին տալի։ Ասի երեխուն պետք է գումար տակ։ Հա։ Բայց ինչքան, ասի չգիտեմ, ինչքան ուզում եք տվեք։ Բայց ինքը պետք է գումար ստանա։ Տվեցին այն անգամ այդ շրջանում 3000 դրամ տվին, ասի ինձ մի տվեք իրան ու ասեք ես քո աշխատավարձն է։ Հետո ինչ-որ ժամանակ հետո մի օր տանից դուրս էի գալիս, ասի բալես արի պաչեմ հելնում եմ գործի, եկավ հասա դրամոտ, ասես պապ էլ եմ իոպ է, ասի աջան, ձեռդ փող կա։ Լուրջ ես ասում։ Այո, ես հասկացա, որ յուրաքանչյուր նոր սերնդին պիտի պատրաստես իհարկե իր աշխատանքի դիմաց գումար ստանա, բայց այսօր TikTok, շիմիկտոկ, որ ինչքան մեծ մասայի ստիպես, որ տանից դուրս չգա։ Նստած տեղը յանին փող են աշխատում ու շատ ուրիշ մակարդակներով։ Իհարկե այդ ամեն ինչի մեջ կան բլոգերներ, որը նոր մասնագիտություն է, շատ քչերն են, բայց կարողանում են շատ նորմալ կոնտենտ ներկայացնել, որը ասելու, սովորեցնելու բանն է։ Մնացածը սա կապիկություն է, թող ինձ ներեն բոլոր այն մարդիկ, որ հանգարց իրանց վրակը վերցնեն։ Դա իհարկե ինձ համար դա շատ զզվելի է, բայց կարծում եմ ժամանակի ընթացքում շատ բան կփոխվի։ Ես կարծում եմ այո, որովհետև դրան պետք է այլ եմ ասում օրենք այդ դաշտին վերաբերվող, որ ամեն մեկ իրավունք չունի մտնի տեղ, կամ մտնելուց առաջ պետք է կարողանաս քննություն տաս, կամ ի սկզբանե պետք է ներկայացնես քո կոնտեքստը, որ հասկանանք ինչի մասին ես խոսելու, ինչ ես ներկայացնելու, ում ես վնաս տալու կամ ում ես օգուտ տալու։ Նոր ժամանակ ինքը թող ստանա լիցենզիա, մտնի ինչ ուզում անի, որտեղ լիցենզիայի դեպքում արդեն պատասխանատվությունը գնում է իր վրա։ Ես տենց անիմաստ տենց մտքեր եմ մոտս։ Բայց դու կոնկրետ հիմա օրենք ասացիր։ Ну, ես կարծում եմ տենց պետք է լինի, չնայած այդ պլատֆորմայի տերերն ուրիշ են, դա աշխարհի մակարդակով է, դա աշխարհի ծրագիրն է։ Պրոստը մենք մեզ պետք է կարողանանք ճիշտ բայենք այդ ծրագրի մեջ, որ այս ազգը փրկվելու կարիք ունի։ Ես տենց եմ կարծում, իսկ ազգի վաղվա փրկությունը նոր սերունդն է, եկող սերունդը, որը դեռ չունի նորմալ դաշտ։ Դրա համար ես ի սկզբանե ասի ազգային ծրագիր, որի գլխին պետք է կանգնած լինի պետությունը ու մեր երկրի ղեկավարը։ Դրա համար վերջի ժամանակատվածում մի տեքստ են ամենաշատ ասում են, դե ով է TV նայում էլի, բոլորը ինտերնետի մեջ են։ Թեկուզ եւ ինտերնետի։ Բայց լավ է, արի չհամաձայնեմ քեզ հետ։ Այսօր TV-ն վերածվում է պլատֆորմաների։ Կինոյի ասպարեզը, կամաց այդ պլատֆորմը ավելի ուժեղ պետություններում, որտեղ
մարդուն նորմալ են վերաբերում, այդ պլատֆորմաները սկսում են շատանալ։ Ես քեզ ասում եմ, լիքը մարդ կա դեռ կարոտում է հերոստա այդ արկղը, այդ պուլտը։ Մարդ կա դեռ լուրեր է նայում մեր։ Սենց թե նենց այդ արկղը տանից դուրս չի գալու։ Կարող է չես օգտագործում, բայց ընդ կա YouTube հասկացողություն, որը կպցնում են այդ հերոստատությունը, իրանք տենց են նայում, այսինքն իրանք այդ ակնոն պետք է, այդ պատուհանը պետք է։ Հա։ Սենց չես կարա երկար նայես, իրանք մեծ բաներին պետք է նայես, հասկանում ես։ Նենց որ այդ չգիտեմ։ Կգա մի օր, երևի թե ես ու դու դեռ այդքան ծեր չենք լինի, կնստենք այս թեման քննարկենք, ասենք Աստծով, փաստորը մի բան փոխվեց։ Դա Աստված։ Դա Աստված։ Անցնենք բլից հարցերին։ Երկար չմտածես, Լևա։ Դավայ։ Գնացինք։ Օրը սկսվում է առավոտյան ժամը։ 5-ից 6։ Լուրջ ես ասում։ Այո։ Դեն շուտ զարթնում ես, Լևա։ Ես շատ շուտ եմ զարթնում։ Ինչ Ես ուղիղ ժամը 7-ին իմ կոֆեն պիտի խմեմ։ Փաստորն աչքերը բացելուն պես սուրճ, հեռախոս, թե Հեռախոս լինում են օրեր, որ հեռախոս լինում են օրեր մտքեր։ հա, սուրճը դու ես տնում քո ձեռքով, տակ-տակ։ Մեկ-մեկ ես, մեկ-մեկ քրոջս աղջիկը։ Շատ լավ։ Իսկ դու նախընտրում ես առավոտյան սուրճը, թե երեկոյան թեյը։ Ամբողջ օրվա ընթացքում սուրճը, Լավ։ Սպորտային թե երեկոյան հագուստ։ սպորտային, Օրվա մեջ քանի անգամ կարող է լյովայի տրամադրությունը փոխվել։ շատ։ Իսկ այդ տրամադրության փոփոխությունը շրջապատի վրա Այո։ ազդում է, երևում է։ Իմ առաջ չէր ազդում, առաջ դա թաքցնում էի։ Հա։ Ունեի դիմակ, որի տակ թաքցնում էի, հիմա հասկացա, որ չեմ ուզում էլ այդ դիմակներից ցած եմ հոգնել, ուզում եմ իսկական լինեմ։ Բաներ կա, որ ազդում է, պրոստը ոչ մի բան չեմ ասում, մեկ-մեկ արդեն տարիքի առումով սկսում եմ մրթմրթալ, բայց հիմնականում լռում եմ։ Լավ, իսկ ինչը հունից կարող է անել քեզ։ Մարդկային ոչ ճիշտ փոխհարաբերությունները։ Շուտ-շուտ է լինում դա։ Քեզ հեշտ է հունից անելը, 21-րդ դարում, այո։ բայց շուտ ես բռնկվում, լավ։ Եթե այդ հարաբերությունների մեջ կա անտակտություն, այո։ Շատ լավ։ Ինչից է վախենում Լևոն Հարությունյանը։ Աստծուց։ Իսկ կորուստից։ Հմ? Կորուստից։ Դա Աստծո ձեռն է։ Շատ լավ։ Շատ մի քիչ բան արեցի, անցնեմ թեթևացնեմ։ Նախընտրած ուտեստ։ Տոլմա։ Իսկ խմիչք։ Օղի տնական։ Տնական։ Ես անցած տարի իմ ձեռքով իհարկե Հա։ տղայիս ընկերոջ հոր օգնությամբ իսկ տղայիս ընկերոջ հոր իմ ընկերն է, մենք միասին օղի թորեցինք մոտ 70 լիտր, այնպես որ իմ տանը հիմա տնական թույն օղի կա, ձեռդ որ փողը լինի ուտելու բան, կարած վերցնես գաս, համել կնստենք, մի տնավարի կշփվենք։ Բայց պետք է ես հետս խմիչք բերեմ։ Չէ, Ես հողի չեմ կարող խմել։ գին ես ուզում, Խզիկոտ են խմիչքները քաղցր տենց։ Մարտինի բանն է։ Հա, տենց։ Դրանից ես քեզ կտամ։ Հա, շատ լավ։ Իսկ նախընտրած կենաց։ Ցանկացած կենաց, երբ որ քո ներսում է ծնվում, ես միշտ ասում եմ, նախընտրած կենաց չկա, կենաց երբ որ ծնվում է, ինքը աղոթքի նման բան է։ Ես սիրում եմ սեղանի շուրջ աղոթել կենացներով, որովհետև այդ ժամանակ ես ավելի անկեղծ եմ, ավելի իսկական ու առավել եւս երբ որ կենաց տեղը հասնում, ես ունենում եմ թանկ հանդիսատես, իսկ իմ մասնակցության մեջ հանդիսատեսը թանկ բան է։ Լավ, իսկ լինում է ժամանակատված, որ սեղանի շուրջ ենք ընկերորեն դու միանգամից սկսում ես կառավարել կենացը, սիրում ես քեզնով անել բոլորին։ Մեկ-մեկ լինում է, երբ որ հասկանում եմ մասան լավն, ասում եմ, ես այս պահը, այս ներկայացումը չեմ ուզում կորցնել, ես չեմ կարա, ստե ես իմ դերը չունենամ։ Շատ լավ։ Ինչի մասին երբեք չես բարձրաձայնի։ Այն ինչ որ իմ ներսում կա, ինչի մասին մենակ ես գիտեմ։ Իսկ մարդ կա, ով գիտի քո բոլոր գաղտնիքները։ Մարդ կա, որ կապ ունի այդ գաղտնիքների հետ, իրանք գիտեն։ Ունես հետ արք իրանք էլ ձեն չեն բարձրաձայնում։ Շատ լավ։ Իսկ սպորտաձև կա նախընտրած են, որ սիրում ես, էլի թեկուս զբաղվելու չէ, բայց նայել։ Նայել, նո ֆուտբոլ կնայեմ, բայց միայն աշխարհի առաջնությունները, տենց որ լարվածություն կա։ Սիրում էի բասկետբոլ, սիրում էի, նո երիտասարդ ժամանակ ֆուտբոլ էի խաղում, բայց թե իմ խաղալը կոպեկ չարժեր, որտեվ ես կաղ էի, ինձ ասում էին գարին չէ, ես անիմաց վազում էի։ Լուրջ ես ասում։ Երևի սիրուն եմ վազել։ Սիրում էի դարպասապա կանգնել, դարպասապա էի սիրում կանգնել, բռնելու ցանկություն կար ինչ-որ բան, տենց էլ չստացվեց, բայց սպորտաձև տենց ես
Լավ սպորտաձևեր կան, բայց երբեք չեմ առանձնացրել։ Շատ լավ։ Քիմ Քարդաշյան, թե Viagra։ Viagra խմբի մասն է խոսքս։ Գիտեմ։ Ո՞ս ճաշակի։ Իմ համար կին ու առավելևս խելոք կինը ու խելացի կինը շատ թանկ բան է։ Սիրուն այդքան էական չի։ Սիրուն էական չի, երկրորդ պլանա գնում։ Յուրաքանչյուր կին ունի իր հմայքը։ Եթե ընկնում ես սիրունության հետևից, ես տեսնում ես 21-րդ դար ընկած է դրա հետևից։ Ինչ ունի քանդում տազա հավաքումը, բայց չգիտի դրա չէ կինը ուրիշ խելոք կինը ու խելացի կինը ուրիշ ատմոսֆերա է ու մի անգամից երբ որ այդ կինը կա դու առանց որևէ մեկին հարցնելու դու գտնում ես մի ընկեր, որը քեզ միշտ թևեր է տալիս։ Դրա համար Viagra թե բանկին ես իրանց կյանքին մենեմ իրանք այդ իրանց վիբրնա իրանց որոշումն է, բայց երբեք իրանք Իհարկե պահիտակ որպես որս պիրադիսկի sense թևեր ես առնում, բայց հետո ասում ես չէ 15 րոպե է տևելու քարապայթի ավելի լավ է գտնես այն կնոջը, որի անունն է սեր։ Շատ լավ։ Լավ, ես հարցը շատ քչերին եմ տալիս, բայց ուզում քեզ էլ տան։ Խորտակվող նավ է, եւ խորտակվող նավ։ Եվ երկու անց կա։ Անուններ եմ տալիս, ուզում հասկանալ ում առաջինը կփրկեիր։ Ինային Կարապետյան, թե Ձինա Հակոբովնային։ Մի հոգը պիտի կարողանամ փրկեմ։ Ում առաջինը ձեր կմեկնես։ Կարող դուք ուժեղ երևույթ եք նավը կփրկեի, բալը։ Իհարկե սա հումորի կարգով, երկուստ էլ իմ համար շատ թանկ եք։ Երկուստ էլ շատ սիրում եմ, ես կարծում եմ փրկելու կարիք չեմ ունենա, որտեվ երևի թե այդ պահին դուք ինձ փրկեք։ Շատ լավ։ Գիտես ինչի համար։ Այն վախից որ կարողա ձեզ կորցնեմ։ Հասկացա։ Լավ, իսկ դու Աստծո հետ շփվում ես։ Ցածրաձայն ու ինքս իմ մեջ։ Իսկ շնորհակալ ես լինում, խնդրում ես։ Դու խոսքիդ մեջ ինչ է շատ, որ բառն ես ավելի շատ արտահայտում։ Խնդրում եմ։ Երբ որ ինչ-որ բան եմ արածելում, իրանից ասում եմ շնորհակալ եմ։ Աստծո դուր շուշուտ ես գնում։ Աստծո դուրը շուշուտ ես գնում։ Ի նկատի ունեք եկեղեցի։ Եկեղեցի։ Հիմա չէ, որտեղ մաղթրել են։ Հասկացա։ Շատ լավ։ Դες պատասխանը լավ գիտեի ամենայն դեպս, բայց փորձեցի եւ վերջում լավ կարգախոսկա որ քոնն է։ Առաջնորդվում ես։ Հորս ասած տարիներ առաջ ասած այդ նախադասությունը, որ ինքը հաջորդ օրվանից մտածելու առիթ տվեց, այն ժամանակ չէի հասկանում, հիմա ավելի լավ եմ հասկանում։ Հորմացի քերս ասում էր կյանքը դմբես աբիր որ բերանը չչորնա։ Իմ հարցորս ինչի պապ, սա որ ուզենաս անցյալից էջերը թերթես մադիտ թքելու բան ունենաս։ Օ։ Սա իմ կարգախոսը։ Շատ։ Հա։ Ինքը Ռամիկ ամբողջ կյանքը հողի հետ կռված մարդ էր, ինքը ինձ սովորացրեց ինչ բանակին է, երբ որ ես այդ միշտ պատմում եմ, դες երիտասարդ տարիներին 15 րոպե մեկ սիրարվում եմ ու ինձ բոլորն ասում էին չէ։ Մի խոսքով մեր հետական չէից հետո ճղանացած եկատուն, սի պապ ինչ սկսելի սիրելի կանայքներողություն եմ խնդրում, դա հին մեր Սավկանիկը չիբանի պես բան է պիտի շապատը մեկ պայտեսնես մակրը, սավ տաղա ջան հանգստացի։ Սավ եթե կուզենաս կնգամ վիրավորես կյանքում չզարգես, սիպա ինչ ենեմ, սա պրոստը պչացրա իրա լվացկը։ Այլ ինչ ես ասում։ Հերս ինձ գինյալնի բաներ ա թողել, բայց շատ կարճ բառակապակցություններով։ Հա, բայց դու ու ինձ տենց ավելի զիլ կրթելա, քան թե ինչ-որ ինստիտուտ կամ ինչ-որ բան։ Շատ լավ։ Լավ, ամփոփումը թողնում եմ քեզ վրա։ Նախ ես ուզում ասել, որ չգիտեմ ինչքանով հաճույք ստացար դու, ես բավարարված եմ այսօրվա մեր այս մի քանի րոպեվա թեմայից եւ ինձ մոտ տաղավարում ես ուզում նաեւ այն մարդիկ կան, որ ես եմ շատ սիրում, քանի որ քչացել են։ Որովհետև մենք մեր ընկերությունը վերջի ժամանակատվածում դարձանք ուղղակի սովորական ծանոթներ, բայց ոչ ընկերներ։ Ես շատ ընկերների եմ կորցրել։ Իսկ այն ընկերներին, որ ամեն ինչ անում եմ, որ կողքս լինեն չկորցնեմ, ամեն անգամ վախում եմ նաև այդ կորուստից, իդեպ ասեմ։ Դու այն առաջատարներից ես, որ կաս կմնաս, ինձ թվում է մենք իրար հետ կծերանանք։ Ձին տես, այսօր
Երկու վալյուտա կա։ Մեկը մարտն է, մյուսը 30 արծաթը։ Այսօր իմ համար ամենաթանկ վալյուտան այդ մարտն է։ Մարտն է, մարդ գտնելն է ու մարդ մնալն է։ Մի հարցել այդ բարիդ վրա։ Շատ ընկեր ես կորցրել 30 արծաթով։ Եվ դեռ շարունակում ես կորցրել ու չես զարմանում։ Չեմ կորցրել, ուղղակի այնպես եմ արել, որ պրոստը գնացել եմ։ Միգուցե դա կորցնելու մի հատ ուրիշ ձև է։ Չեմ ուզենա ասեմ կորցնեմ, որտեղ եթե մարդիկ, որոնց հետ դու պատմություն ես ապրել ու քո կյանքում եղել են ու ինքը կա քո ենթագիտակցության մեջ, դու իրանց չես կորցրել, ուղղակի իրանց դարձել ես հիշողություն։ Իսկ 30 արծաթ եկավ 30 արծաթի շրջանը, ասում եմ, եթե բնության մեջ կա մի օրգան, որը շնչում է, ինքը մի օր իր ժամանակը ապրելու է։ Մենք հիմա այդ ժամանակը 30 արծաթի շրջաններում ենք ապրում։ Չեմ ուզում ծրագիրը քաղաքականացնել, ոչ Չեմ քաղաքականացնում։ Հարցս է այդպեսին դրա համար վերջում։ Այո, օքեյ։ Դանի գիտեմ էլ մի քանի զա, օքեյ, yes։ Հա։ Քանի որ վերջի ժամանակահատվածում իսկապես չես դիմանում եւ արտահայտվում ես, եւ նաեւ այն որ ասում եմ գործից էլ դուրս, նաեւ համացանցում էլ տարածվում էր, քո կարծիքը արտահայտելը շատ է վատ անդրադառնում քո աշխատանքի վրա։ Սեփական կարծիք հայտնելը։ Ես ես բայն ուզում եմ խոսենք սիրուց։ Այո։ Այդ են տեղը չի, դա մեր տեղը չի։ Բայց այն տեղն է, որտեղ դու կարաս որպես գրաժդանի, որպես քաղաքացի քո կարծիքն ասես։ Իսկ հիմա կարող ես այդ կարծիքդ մի հատ լավ բարեմաղթանք հանրության ասել որպես սիրված դերասան։ Ժամանակն է, որ կապ չունի, մենք իրար ճանաչում ենք, չենք ճանաչում, կարողանանք մեկս մյուսի ցավով ապրենք։ Ու ամենակարևորը միշտ կարողանանք միմյանց կողքին լինելու առանց հաշվարկի։ Ես չեմ սիրում այդ հոգեբանությունը, երբ որ այսօր մարդկանց մտածելակերպի մեջ մի բան մտել, երբ որ նոր հարաբերություններ են լինում, միանգամից մարդկանց մոտ ծնվում է հետևյալ զգացում, իմ քյարը որն է։ Դա ամենազզվելին է։ Չգիտեմ, ես ապրել եմ մի հատ ուրիշ ժամանակահատվածում, երբ որ երբեք տես չեմ մտածել, կամ երբեք իմ մասին տես չեն մտածել։ Այսօր իմ վերջի շրջանում հանդիպած մարդիկ, դաժե գիտեմ ում հետ հանդիպել եմ ու ինչ-որ ժամանակ, հիմա գիտեմ ովքեր են այդ հարցերը իրանք իմ քյարը որն է այս տաղուց։ Դա ինձ սիրելունն է, հիմա ես ուղղակի ուզում եմ մի բան մաղթել անկեղծ եղեք ամեն ինչում, ատելուց էլ անկեղծ եղեք, սիրելուց էլ ու բարձրաձայնելուց էլ անկեղծ եղեք։ Ձեր խոսքի մեջ ու ասելիքի մեջ հաշվարկ մի դրեք, դա երևալու է, դա միանգամից է երևալու։ Իսկ ընդհանրապես ես ամենակարևորը հիմա խոսալու եմ երկրի մասին, մեր երկրին լուրջ ընենց մի հատ ուրիշ փոփոխություն, այն որ Երևանի ու Հայաստանի վրա մի հատ մեծ սիրուն կլոր սեր կախացել ու անընդհատ sense վերև նայենք։ Իսկ դե վերևն է գիտեք ով կա։ Մի խոսքով մեր կապը միշտ կարողանանք այդ պահենք ու մաքուր պահենք, որտեվ այն ինչ որ տալիս ես դրա երակին հետ ես ստանում։ Այդ եմ ուզում մաղթեմ, կարողանանք միշտ վերև նայել ու ցանկություն ունենանք ու հետ ստանալու բան ունենանք։ Եթե իհարկե անկեղծ ենք, այդ ժամանակ հետ է գալիս, եթե չէ դրա համար թեթև պատիժ կա կամ հետևից մեր շասելի Աստվածը թեթև չափալախում է։ Ուզում ես հետ նայես արդեն ուշ է լինում։ Եղածքով տենց ջինջան։ Եվ բլից հարցի վերջի հարցը։ Երկար չմտածես, ձենս ամբողջ տաղավարով կգցեմ։ Նախընտրած հեռուստահաղորդավարուհի ունեք։ Ջինա Ակոպովնա։ Ես քեզ շատ սիրում եմ։ Ինձ թվում է եթերից հետո մեզ սպասվում է մի հատ նորմալ սուրճ եւ զրույց։ Yeah. Համաձայն ես, չէ՞։ Մեծ սիրո, բայց ինչի համար եմ եկել։ Վերջացավ։ Որտեվ քանի անգամ եկա ձերյան դուրը փակեր, թորնիկը ասես տատին գործի, օ, թու, տատին։
Նանան գործիա։ Այո։ Հա, ասի դե լավ բալես։ Հիմա առիթ կա սուրճ խմելու, բավոն չխմենք։ Շնորհակալ եմ շատ քեզ։ Կարելի է հրավիրել սուրճի։ Իհարկե։ Դե հիմա հանդիսատեսի հետ ստեսություն ասա գնանք։ Վերջացավ, այնպես որ միջև հիմա ձեզ այդ իմ տաղանդավոր ընկերներ եւ ձեր Ձինա Հակոբովնան ում կարող եք փնտրել եւ գտնել բացառապես 21 TV եթերում բարին եմ ձեզ։ Կներեք հանդիսատես հերոստատիտող, տենց ասեմ, որտեվ իմ համար հանդիսատես հերոստատիտող նույնն է, բայց տենց մի խոսքով սնովում գոդամ, ուրախ տարի բոլորիս։